Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ քաղաքացիական պայմանագիրը իր քվեարկությամբ, որով մերժեց 58,000 եւ ավելի քաղաքացիների քաղաքացիական նախաձեռնության կարգով ներկայացված օրինագիծը ներառել ազգային ժողովի օրակարգ, վերահաստատեց այն հանգամանքը, որ այս մեծամասնությունը լեգիտիմ չէ։ Նա խախտեց և դրանով հաստատեց եւս մեկ անգամ, որ տեր չէ այն նախընտրական խոստումներին, որոնք հրապարակել է, ներառել է իր նախընտրական ծրագրերում, ամպագորգոր հայտարարություններ էր իրականացնում և ուղղակի առհամարեց տարական ժողովրդավարական մոտեցումները։ Առհամարելով 58,000 քաղաքացիների կողմից նախաձեռնված այս օրինագիծը, քաղաքացիական պայմանագիրը նաև ուզում է ուղերձ փոխանցել, որ մոռացեք, թե ինչ ենք խոստացել, մոռացեք, թե ինչ ենք ասել, մենք անում ենք այն, ինչ այս պահին պետք է մեզ, այսինքն իշխանությանը, սեփական աթոռները պահպանելու նպատակով։ Ուրիշ որևէ բացատրություն ես չեմ կարող գտնել այս պահվածքի մեջ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ տևական ժամանակ է ուղղակի բռնաբարվում է կանոնակարգ օրենքը։ Քննիչ հանձնաժողովից սկսած ապօրինի ժամկետների երկարացումով, ավարտված 3 տեղի ունեցածով և ինչպես պարոն Սիմոնյանը, Ալեն Սիմոնյանը արտահայտվում, նաև իր վարքագծով ուղղակի ոտնահարում է տարական ժողովրդավարական կանոնները, այդ թվում նաև պարլամենտարիզմի նվազագույն սկզբունքները։ Սա փաստ, որ պետք է արձանագրել, որովհետև դրան հետո գալու է նաև օրենքով սահմանված կարգով պատասխան տալու ժամանակը։